աշտերի սարս քայքայում ասում է աշխատավարձը բարձացել ասում աշխատավարձը բարձացել ուրեմն անցյալ տարի իբր աշխատավարձը բարձացել է 3.9% գնաց եղել է 1.2% իրանք իրանց բաժանել են պրեմիա 150 միլիոն դոլար 150 միլիոն դոլար հավարոտի ցանում են ծածմարը 3% անկում կա ասես սուտ ասես ականք հայ ազգը հայ արգանդը չեր ծնել սա աննային է պատկերստել ես չեմ ուզում իրա հետ ես հողի վրա ապրել դուք ինչ եք մտածում իրա հետ ապրել չի կարելի նման ոչ սլոտի նման չնդրլիկի նման գյուրմամիսի նման հողատույի նման սրիկայի հետ մենք չենք ապրելու Ասելքու հազար քառակուսի կիլոմետրը, որի գտնվելա, քետիս են բերելու, ես որնա կարծում եմ, որ մենք կնդա կարծում հատվածը կվերականգնեն, սրիկաների, էն որ ես որ իրանք, այսենց դրել են, ոչ թե սենց ենք մենք բաստուրն են կտրում, այսենց դրել են, բաստուրն ինպես հիմա Հայաստանն է կտրել տալիս, խելք եկեք, ես չեմ ուզում, ես պատերազմում հաստատ վարչապետ եմ, ես չեմ ուզում Թուրքիի կրված լինեմ, Ամոթա, այստեղ տղեկ կան, գեներալներ կան, չեն ուզում տեսել են, մենք առասել ենք գրենք, այդ չնդեր լիկնովա, այդ ու մենք ձայն տալիս, շնականություն։